Ես երաշխավորում եմ, որ ամեն ինչ կլինի օրենքի սահմաններում։ Օրենքի խախտմանն եմ դեմ, դեմ եմ ձեր ասած այդ ձևաչափերին, բոլորին այդպիսի բաներին դեմ եմ։ Ես կուզենայի, որ լիներ մարդկանց կարծիքը ճիշտ արտահայտեն, ամեն մեկը իր կարծիքը արտահայտելու հնարավորություն ունի։ Ես մտե ընտրել էլ եմ, մորքուրս ինվալիդ կնիկ էր, իրան բերեցիք, սպասեմ տաքսին գալ տանեմ։ Ուր ա ինքը։ Տաքսին դե եկել է արդեն։ Դուռը կայնած է։ Հա՞։ Նստեցրի, ամուսինս եկավ, մտնի ընտրե, նստիկ մեքենան, նշան աղջիկ ջան։ Իրավունք չունիմ ամուսնու սպասել։ Մարդկանց ցույց կու տաք ցուցակները։ Հասցեն սա մերը ուրդեղ ընկավ, Սիսուն Դուդյանը վերևն է։ Իրավունք չունիմ ամուսնուս տեղը ցույց տալ։ Մի գոռացեք, հանգիստ, հանգիստ։ Հիսուս քեզի Քրիստոս։ Հանգիստ։ Դուք նորվա կուտակումները չէիք նկատել։ Նոր որ այսքան ժողովուրդը դուրս եկավ, ինչ պատճառով էր թույլատրվել։ Ի դեպ, սա խոսացեք, որ ուղարկելու ենք Վլադիմիր Գասպարյանին, ասեք, տեսնենք ինչու էր այդքան մարդ ներսը հավաքվել։ Այդքան երիտասարդները տեղամասում ինչ գործ ունեին։ Ստեղ խախտումներ չեն եղել։ Հարությունյան Սամվել։ Ան, այստեղ ինչ որ մեկը ստորագրել։ Կարող է սրա տեղը էն է։ Իսկ ինչ որ մեկի տեղը, ինչ որ մեկը ինչի պիտի մարդը եթե այստեղ չեն, ինչի պիտի իր տեղը որևէ մեկը ստորագրել։ Ում պասպորտի համարն եք գրել դուք։ Մեր շենքում այսօր խինդ ուրախություն է, էլի, բոլորի հարազատները փաստորեն եկել են ընտրության, բայց տանը չեն, էլի, տուն չեն եկել։ Անձնագիրի կնիկ կնի։ Ես դեմ եմ այդպիսի բաներին։